Ցուցանակը չկա, բայց գրասենյակը բաց է, մարդիկ աշխատում են։ Սա Հայաստանի Հանրապետական կուսակցության Գյումրի երկու շրջանային կազմակերպությունն է։ Ցուցանակը զոհվեց Թավշյա հեղափոխության օրերին։ Այսօր դրա բացակայությունը ոչ այլ ինչ է, քան տեխնիկական անհարթություն։ Պատասխանատուներն են այսպես որակում. Կոնկրետ իմ գրասենյակի ցուցանակը կա։ Իմ ցուցանակը կոտրվել էր, ոչ թե կոտրել էի շատ շուտ։ Մենք ես ահա զանգեցի, որ հարգավոր է, որ ցուցանակ ինձ համար նորից պատրաստեք Երևան։ Ընդելիս պատասխանեցին, թե ոչ թե միայն ձեր գրասենյակի ցուցանակը, ամբողջ հանրապետությունով մենք նոր ցուցանակներ ենք պատվիրելու։ Գրասենյակների ցուցանակների բացակայությունը ոչինչ չի նշանակում։ ՀՀԿ-ն Շիրակի մարզում մարզային ու շրջանային 9 գրասենյակ ունի։ Աշխատանքային գրաֆիկը նույնն է, ռիթմը եւս միակ փոփոխությունը ներկայացվող դիմումների բովանդակությունն է։ Եթե առաջ ավելի շատ դիմում տվողները կուսակցության մեջ ընդգրկվելու համար էին մոդենում ես, հիմա արդեն այսօրվա վիճակով կոնկրետ Գյումրի 3 շրջանային կազմակերպությունում մենք ստացել ենք 7 դիմումներ։ Մարտիկ եկել են, դիմում են տվել, որպեսզի կուսակցությունից դուրս գան։ Եվ զավեշտալին այն է, որ ոչ թե դիմումը տալիս են չհամակերպվելով կուսակցության այսօրվա կարգավիճակին կամ զգալով, որ գաղապարախոսությունը հարիշ չէ իրենց, պարզապես ստիպողաբար։ Արդեն հասել է պանային աստիճանի, որ գալիս դիմում են գրում և խնդրում են ինչ կնի, միատ կնիք խպեք և կրգնօրինակը տվեք մեզ, որպեսզի տանինք ցույց տանք։ Ամենայն անգիպությամբ եմ ասում։ Ով է ստիպում, հարցն ուղիղ պատասխան չունեցավ, փոխարենը Բորիս Ալեքսանովն ընդգծեց, դիմումատուները մանկավարժներ են, դպրոցներն ու ուսումնական հաստատություններն էլ ապակաղակականացնելու մասին կրթության գիտության նախարարն է խոսել։ Խոսելով ապակուսակցականացնելու մասին, ընդհանրապես մենակ շեշտվում էր հանրապետական կուսակցության անունը, այսինքն սա ոչ թե ապակուսակցականացնել է, այլ ապահանրապետականացնել էր սա, որը որ ես անգիր ասած չէի սպասում։ Արդյոք Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ընդդիմություն է դառնում կուսակցության շրջանային կազմակերպության պատասխանատուն ասում է, իրենք այն զսպանակն են լինելու, որը հավասարակշռության մեջ է պահելու իշխանությանը, իդեմս ՀՀԿ-ի Հայաստանն ունենալու է նոր ընդդիմություն։ Հնարավորության սահմաններում մեր ունեցած փորձով կաջակցենք, իսկ եթե աջակցելու խնդիրը չեղավ, մենք կունենանք մեր կարծիքը, և կարծիքը կլինի այն, որ ցանկացած մեր հայտարարություն կլնի իննպաստ մեր երկրի անկախության և մեր ժողովրդի պարորության։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունն ազգային ժողովի նախագահի և փոխնախագահի պաշտոններից հրաժարական չի տա։ Բորիս Ալեքսանովը նաև ասում է, իշխանության նոր կազմով ոգևորված չէ։ Կոմնագից եմ ազգային անվտանգության ծառայության ղեկավարի, ֆինանսների նախարարը և պաշտպանության նախարարը։ Ահա այս երեկի համար ես ոչինչ չունեմ ասելու։ Մնացածներով հիացած չեմ ասում, թե լավն են կամ վատն են, ընդհանրապես կառավարությունով հիացած չեմ, և դա ասված, որպեսզի ես հետո ամաչեմ իմ ասած խոսքերի համար։ Հաղթել է և հաղթել է անվերապահորեն։ Ինչպես Նիկոլ Փաշինյանը հասավ հաջողության, Բորիս Ալեքսանովն իր տեսակետն ունի։ Այսօրվա գործող իշխանությունը այնպիսի մի թափ է հավաքել, որ իներցիայի ուժը իրան ստանում է կամ թե ագամա հաղթանակի։ Այդքան մարդիկ, որ հավաքվեցին և միտինգներին մասնակցեցին, տպավորություն չթողնի, որ այդ մարդիկ բոլորը Նիկոլ Փաշինյանի կողմնակիցներն էին։ Այդտեղ կային մարդիկ, որ ընդամենը համաձայն չէին գործող իշխանության հետ։ Եվ բնականաբար մենք մեր սկանդալած սխալների վրա պետք է այլևս կառուցենք մեր հետագա ծրագրերը և աշխատանքները։ Իսկ սխալներ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ունեցել է, պատասխանատուն չի հերքում, և վաս թողումներ կան, և սայթակումներ էլ չեն անի։ Միաժամանակ սպասում են գործող իշխանությունների արդեն գործնական քայլերին։ Փողոցով քայլում ես, բոլորը այսպես լավատեսուրեն են տրամադրված իրենց հետագա կյանքի համար, թող տասված բոլորի հույսերը իրականություն դառնան, չհիասթափվեն։ Արմենու Հիմինասյան, Հովհաննես Խաչատրյան, Տիգրան Գասաբյան, օրագիծ։